Մինչ հարցը ձևակերպել է երկու արձանագրում այս վերջի հարցի ու պատասխանի հետ, նախ 18 թվականին Բարգավաճ Հայաստան ի դեմս Գագիկ Ծառուկյանի ձեր հետ եղել է կոալիցիայի մի մաս, ձեր կոալիցիայի մի մաս, այդ բոլոր ժամանակների կաշառակեր թե կաշառք տվող մարդու անունը որ տալիս եք անհասկանալի է, ու նաև ես ուզում եմ բարձրաձայնեմ, որ այստեղ պետք է նստած լիներ չորրորդ ֆրակցիան, որը նստած չի։ Հիմա ես ուզում եմ հարցը ձևակերպել, երկու հարց ունեմ ես։ Խոսեցիք այս նոր տնտեսական պրոյեկտների, տրանսպորտային համակարգի, երկաթգծի վերաբերյալ։ Տեսեք, 19 թվականին Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան պետական երկաթուղիները եռակողմ համագործակցության հուշագիր են ստորագրել։ Նպատակը ռուսական բեռների փոխադրումն էր։ Եվ ինչն է հետաքրքիր, ստեղ էլ խնդիր կա, որովհետև գալիս են մինչև Ախրքյալակ, ստիպված փոխում են գծերը, որպեսզի կարողանան ապրանքը տեղ հասցնել։ Հիմա չեմ կարողանում փոքր հասկանալ, թե այս պարագայում Ռուսաստանի հետ կապված խնդիրն ինչ է կոնցեսիոն համաձայնագրի, որովհետև ամենաշատ ռուսական շահն է հետապնդում, որպեսզի այլընտրանքային երկրորդ երկաթգիծը լինի։ Եվ եթե այս պարագայում ռուսական կողմից մերժում լինի, չընդունեն ձեր առաջարկությունը կոնցեսիոն կառավարումը հանձնելու երրորդ երկրի կամ հետ Հայաստանին, ո՞րն ա լինելու ձեր քայլը, ո՞րն ա լինելու Հայաստանի քայլը։ Եվ դրա հաջորդ մյուս հարցը, որ ունեմ, տարածաշրջանային տնտեսական այս պրոյեկտներին մասնակից դառնալու համար Հայաստանը պետք է արդիականացնի ենթակառուցվածքները և նորովի նորերը կառուցի։ Հիմա մենք գիտենք ինչ գումարի մասին է այդ խոսքը, նույն TRIP-ի շրջանակում, երկաթգծի շրջանակում, որտեղից ենք վերցնելու այդ փողը ու կա տնտեսական հաշվարկ, այսինքն տարեկան եկամուտ Հայաստանը ինչ է հետապնդելու այս տնտեսական պրոյեկտների հետ կապված։ Շնորհակալություն։ Նախ եթե կոալիցիային անդրադառնանք, ինչ է գնում բացակա մարդկանց մասին խոսում, ներկաների մասին խոսացեք։ 1, 2 եղել է նախարար մեր կառավարությունում, եղել է մարզպետ մեր կառավարությունում, ինչ կապ ունի դա։ Կամ հիմա եթե ասելով է, ստեղ չորրորդ ֆրակցիան պետք է լիներ, եթե տենց ասելով է, ընդհանրապես դուք պետք է չլինեիք։ Այսինքն, բա ինչի պետք է նա լիներ, եթե տենց ասելով է, տենց բան ենք անում, մոտավորապես աչքաչափով չորրորդ ֆրակցիան պետք է լիներ, հա՞։ Էդ եմ ասում, էլի, դա Մենք միայն ուրախ ենք։ Երևում է, որ դուք արդեն փոշմանել եք, մեզ պետք չի փոշմանելու մասին մեզ զգուշացնել։ Ինչ վերաբերվում է Հայաստանի մտադրություններին, Հայաստանի մտադրությունը կառավարության ծրագրում հստակ շարադրված է։ Ես ասում եմ, չկա տենց տարբերակ։ Այսինքն մենք պետք է զրկված լինենք մեր սեփականությունը տնօրինելու իրավունքից, չի կարող այդպիսի բան լինի։ Չի կարող այդպիսի բան պարզապես լինի։ Մենք առաջարկում ենք բարեկամական լուծում, եւ մենք պետք է հասնենք լուծման։ Հայաստանի Հանրապետության երկաթուղին Հայաստանի Հանրապետության սեփականությունն է, սեփականություն։ Սեփականություն գիտեք ինչ է նշանակում։ Նշանակում է, որ մենք կարանք դա տնօրինենք այնպես, ինչպես մենք ուզում ենք։ Մենք հիմա ասել ենք, ինչպես ենք ուզում տնօրինենք, եւ մենք կտնօրինենք այնպես, ինչպես ուզում ենք։ Դրա համար կա Հայաստանի Հանրապետությունում իրավասու մարմիններ կան, կառավարություն կա, որը կարող է որոշում ընդունի, ազգային ժողով կա, որը կարող է օրենք ընդունի, բայց մենք չենք ուզում գնանք այդ ճանապարհով։ Բայց եթե պարզվի, որ չկա ոչ մի տարբերակ, կգնանք այդ ճանապարհով։ Այսինքն սեթևեթելու ինչ կա։ Այսինքն մենք մեր պատմական հնարավորությունը պետք է զոհաբերենք հանուն ինչի։ Հանուն ինչի պետք է զոհաբերենք։ Այսինքն ինչ հարց կա այդտեղ, ես տասնյակ անգամ սրա մասին ասել եմ։ Մի հատ էլ լրացուցիչ պարզաբանում ստանալու։ Լուծելու ենք հարցը, չկա ուրիշ տարբերակ պարզապես։ Սյուզաննա Ավետիսյան։ Արձագանք։ Հա, արձագանք։ Նախ կաշկանդված չեմ ցանկացած փաստ արձանագրելուն, դա մեկ, երկրորդը, եթե Բարգավաճի մասին խոսում եմ, առարկայական շուրջ 60,000 ձայնի մասին եմ խոսում, բայց ես խնդրում եմ պատասխանեք իմ երկրորդ հարցին, որին չպատասխանեցիք։ Այսինքն այդ ենթակառուցվածքների, այսինքն նոր տնտեսական պրոյեկտներին մասնակից դառնալու համար մեզ որքան գումար է պետք, այսինքն ինչ ծավալի գումար պիտի մենք ներդրում կատարենք նույն TRIP-ի շրջանակներում, եթե նոր երկաթգիծ է, երկաթգծի շրջանակում, հաջորդիվ մենք տարեկան ինչքան եկամուտ կա դրա տնտեսական հաշվարկները, թե չկա դրա տնտեսական հաշվարկները։ Վերջնական արդյունքում հասկանանք այդ պրոյեկտները ինչ են հետապնդում, մեր հայկական շահը տեղ որն է, մեր ժողովրդի շահը որն է, զուտ տնտեսական, տնտեսագիտական թվերով արտահայտված։ Մեր ժողովրդի շահը այն է, որ վերին Լարս ասելիս խանդաղատանքի բանը դոզան մի քիչ իջնի։ Ունենանք այլընտրանքներ։ Տեխնիկատնտեսական հաշվարկները երկարատև պրոցես են, բայց երկաթուղու հետ կապված դուք մի հարց բարձրացրեցիք, որը կապված է երկաթուղու, երկաթգծի լայնության ստանդարտների հետ։ Թուրքիայում ուրիշ ստանդարտ է, Խորհրդային Միությունում ուրիշ ստանդարտ է, բայց ժամանակին այդ հարցը լուծվել է, որովհետև ուրիշ, այսինքն այդ բանի անվա, այսինքն այդ անիվների լայնությունը բանի լոկոմոտիվային կամ ինչ որ բանով փոխվում է, այսինքն խելամիտ չի մտածել, որովհետև եթե նույնիսկ մեր տարածքում դա ինչ որ ձևով փոխենք, մեկը շարունակությունը այն մյուս ստանդարտով է, եւ հետեւաբար այն արդեն իսկ աշխարհում եղած լուծումները այդ տրամաբանության մեջ պետքա գնանք։ Հիմա կա իմիջիայլոց տեխնոլոգիաներ, որ այդ անիվների փոփոխությունը անում է առանց գնացքի կանգառի, այսինքն գնացքը ընթանում է եւ հընթացս անիվների փոփոխությունը, լայն անիվները դարձվում են նեղ, արդեն ուղղությունից կախված կամ հակառակ։